Ջինիշյան հիշատակի հիմնադրամը ստեղծվել է 1966 թվականին Միացյալ Նահանգների երիտասական եկեղեցու կողմից համաձայն 95-ամյա Վարդան Ջինիշյանի կտակի հայոց ցեղասպանությունից փրկված իր ծնողների հիշատակին։ Մինչ օրս հիմնադրամը ծառայություններ եւ ուղղակի օգնություն է ցուցաբերել միլիոնավոր հայերի Լիբանանում, Սիրիայում, Թուրքիայում, Իրանում, Իրաքում, Հարավային Ամերիկայում, Հորդանանում եւ Հայաստանում։ Ջինիշյան ծրագրերի համար օգտագործվում է Վարդան Ջինիշյանի կտակի գումարից առաջացած տարեկան շահույթը, սակայն ընդունվում եւ անգամ քաջալերվում են անհատների եւ կազմակերպությունների կողմից կատարված նվիրատվություններ։ 1991 թվականին անկախությունից հետո Ջինիշյան հիշատակի ծրագիրն ուսումնասիրեց Հայաստանում զարգացման հնարավորությունները, եւ մինչ այսօր տնտեսական, սոցիալական եւ հոգեվոր օժանդակություն է ցուցաբերվել ավելի քան 2 միլիոն մարդու Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում, համագործակցելով ավելի քան 100 տեղական հասարակական կազմակերպությունների հետ։ Ջինիշյան հիշատակի հիմնադրամն իր աշխատանքները Հայաստանում սկսել է 1993-ին, որպես տեղական հիմնադրամ պաշտոնապես գրանցվելով 1999-ին։ Աջակցելով տնտեսական գործընթացի աճին, այն ձգտում է երկրում բակասեսնել աղքատությունը, օժանդակել հասարակության խոցելի խավերին, հաղթահարել սոցիալական և տնտեսական խնդիրները, նեցուկ կանգնել հայ երիտասարդների հոգևոր, մտավոր և սոցիալական զարգացմանը, նպաստել քաղաքացիական հասարակության զարգացմանը։ Մենք չունենք այսպես դրված խիստ քաղաքականություն, չունենք սահմանափակություն որևիցե բնակավարի կամ մարզի, մենք ունենք ճկունություն արագ արձագանքելու և արձագանքելու այն ոլորտները, որոնք որ բաց են։ Հայաստանում գործելու 15 տարիների ընթացքում Ջինիշյան հիշատակի հիմնադրամն իրականացրել է ավելի քան 500 տարբեր ծրագրեր։ Հիմնադրամը նախապատվությունը տալիս է քաղաքացիական հասարակության բնակավարին, այն համարելով երկրի զարգացման հիմնակարը։ Կարևորում է սակայն նաև համայնքային և տնտեսական զարգացումը, կրթությունը, առողջապահությունը, մշակութային և հոգևոր զարգացումը, հասարակության ամենախոցելի խավերի վիճակի բարելավումը։ Ջինիշյան հիշատակի հիմնադրամն ունի ծրագրային 4 մեխանիզմ՝ ծրագրերի մշակում և իրականացում, համագործակցություն և համաֆինանսավորում, փոքր դրամաշնորհների հատկացում և միկրովարկավորում։ Հիմնադրամը համայնքներին քաջալերում է կիրառել իրենց ողջ ներուժը, ընդլայնելով և հարստացնելով սեփական կյանքի պայմանները։ Նաև կարևորել ենք համայնքային զարգացման ծրագրերը, որոնք ուղղված են Հայաստանի գյուղերի զարգացմանը։ Ծրագրի ընթացքում համայնքը հասկանում է, որ շատ խնդիրներ կան, որ հենց ինքը կարող էր լուծել, և շատ խնդիրներ պահանջում են շատ փոքր ներդրում։ Ուղղակի պետք է համախմբվել, նախ եւ առաջ ընդունել, որ դա համայնքի խնդիրն է, քո խնդիրն է, դու պետք է լուծես, եւ երաժուրտը համախմբվել, որոշել ինչ պետք է անել եւ ռեսուրսներ տրամադրել։ 1994-ից ի վեր Ջինիշյան հիշատակի հիմնադրամը հայաստանյան առաքելական, ավետարանական եւ կաթոլիկ եկեղեցիների հետ մեկտեղ հովանավորել է ամառային ճամբարներ, որոնց ամեն տարի ավելի քան 4000 որբ եւ անապահով ընտանիքների երեխաներ են մասնակցում։ Գյումրիում ստեղծվել են երկարօրյա պարապմունքներ, որտեղ 100-ից ավելի պրոբլեմատիկ երեխաներ դասերից հետո համակարգչային գործ, արվեստ և օտար լեզուներ են սովորում։ Հիմնադրամը 3 և ավելի երեխա ունեցող անապահով ընտանիքներին նյութական օժանդակություն է տրամադրում, գործում է փոքր վարկերի ծրագիրը։ Մինչև օրս օժանդակություն է ցուցաբերվել 2000-ից ավելի ֆերմերների, վերանորոգվել են տասնամյակներ շարունակ պարապուրտի մատնված ջրագծեր, կամուրջներ, արվեստի կենտրոններ։ Առողջապահության բնագավառում Ջինիշյան հիշատակի հիմնադրամի ջանքերով քառահատոր գրականություն է տպագրվել հղի կանանց առողջության և նորածինների խնամքի թեմաներով, իսկ Երևանի պետական համալսարանում գործել է կանանց իրավունքների պաշտպանության կենտրոնը։ Հիմնադրամը մտադիր է 2009 թվականի մայիս և սեպտեմբեր ամիսներին զբոսաշրջիկների համար ուսումնական շրջայցեր կազմակերպել Հայաստանի տարածքով, որպեսի սփյուռքահայության թե երիտասարդությունը, թե հասուն մարդիկ կարողանան գալ Հայաստանը և ճանաչել կենդանի կյանքը, այսօրվա վիճակը և պատմական երկուսն էլ, այսինքն այցելություններ կկատարվի այն հիմնական վայրերը, որոնցից որ բաղկացած է մեր կյանքը, որտեղ որ մենք մեր կյանքի ընթացքում այցելում ենք։ Ջինիշյան հիշատակի հիմնադրամն առանձնապես PR չի իրականացնում, սակայն մեծ հաջողություններ է կարողացել գրանցել։ Շարունակաբար ընդլայնվում է թե միջազգային կազմակերպությունների, թե անհատ բարերարների ցանկը։ Հիմնադրամի ղեկավարությունը դա վերագրում այն բանին, որ մասնավոր նվիրատվություններից վարչական ծախսեր չեն գանձվում, և ամեն ինչ ուղղակի գնում է շահառուներին։ Շուշանիկ Նավասարդյան, Ամերիկայի ձայնի համար, Երևանից։